Ես որ եկած եմ 96 թվին, Արարատից եկել եմ ստեղ։ Էս գյուղը։ Դիք, փոս, ով որ ասեց, մեքենա չի գալիս, որտեղ եք ճանապարհ չունի, ավտոբուս չի գալիս, որը, ոչ մի բան։ Բայց որ եկան ասֆալտը սարքեցին, հավեսին։ Տղա ունեմ, հենե Գորիսում 15 րոպեում հասնեն աստեղ։ Ասեմ, բա ինչպես են վաղտ եկել, ասում է, մեքենաներ ջարդում։ Այսինքն հավեսին ասֆալտը։ Չէ պսկեմ է, որ հելնում են, նայում են, չէ պսկեմ է, մեքենայքը գալիս է, թվում են հավեսին։ Ճանապարհն լավ չի լալ։ Դե բեսպլատնի գազելը գցել են, դե մենք լամաչնեն բազատա։ Ես Խնձորեսկից եմ, երթևեկող ուսուցիչ եմ, Խնձորեսկից գալիս եմ, այստեղ աշխատում եմ։ Նախկին համեմատ հիմա շատ լավ է ճանապարհը, որովհետև վերանորոգված, վերակառուցված, ասֆալտապատ, նախկինում լրիվ քանդված էր։ Այն կրակոցներից մայից հետո լրիվ քայքայվել էր ճանապարհները, քանդված էր։ Մեքենաները դժվարությամբ են գնում գալիս, հիմա արդեն հեշտությամբ են գնում գալիս։ Տրանսպորտի խնդիր կար այն ժամանակ, դժվարությամբ են գալիս, բայց հիմա արդեն տրանսպորտ ունենք, տրանսպորտ գալիս է, շատ լավ է։ Լավ աշակերտներ շատ ունենք։ Հանրապետական օլիմպիադաների մասնակցող աշակերտ ունենք, մարզային հաղթող աշակերտ ունենք։ Քանի ուսուցիչ է երթևեկում ուրիշ տեղերից գալիս։ 10 ուսուցիչ։ 10 ուսուցիչներ և Գորիսից կան, և Խնձորեսկից։ Հա, չենք ուշանում, դե չէ։